Ոստիկանություն ու ԱԱԾ-ն բացահայտել են Սամվել Բաբայանի գրասենյակի հրապարակած միջադեպի հանգամանքները, պարզվել են խուլիգանությունը կատարելու մեջ կասկածվող անձանց ինքնությունն ու գտնվելու վայրը։ Մայիսի 30-ին Երևանում հայտնաբերվել և կասկածանքով ոստիկանության Սևանի բաժին բերման են ենթարկվել Ալեքսեյ Բ-ն, Հայկ Մ-ն, Վրեժան և Ռոլանդան։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, զննվել է տուժող կողմի մեքենան, որի վրա հայտնաբերվել է կրակացի հետք։ Բերման ենթարկվածներից Ալեքսեյ Բ-ն ու Ռոլանդան ձերբակալվել են և գտնվում են ոստիկանության Սևանի բաժնի ձերբակալվածների պահման վայրում։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն միջադեպը անձնային հարաբերությունների դաշտում է, կատարվում է նախաքննություն։ Հայտարարությանն ավելի ուշ արձագանքել է Սամվել Բաբայանի գրասենյակը, հայտարարության մեջ ԱԱԾ-ին և ոստիկանությանը կոչ անելով միջադեպի հետաքննությունը տանել ճիշտ ուղղությամբ։ Պաշտոնապես հայտարարում ենք, որ Սամվել Բաբայանը և իր կողմնակիցները որևէ խնդիրներ, այն էլ կենցաղային մակարդակի, չունեն մյուս կողմի հետ, նրանք նույնիսկ ծանոթ չեն, սա որևէ կենցաղային մակարդակի վեճ չէ, սա կրում է քաղաքական բնույթ, ուստի կոչ ենք անում իրավապահ մարմիններին հետամուտ լինել այս հանցագործության բացահայտմանը և փնտրել սրա հիմքերը ճիշտ ուղղությամբ։ 50-ից ավելի մարդիկ են ընդգրկված եղել այս հանցագործության մեջ, ուստի շրջանակը բավականին լայն է։ Գլխավոր դատախազությունում ուսումնասիրվել են Հայաստանի տարածքում առանձին իրավաբանական անձանց կարգավիճակներով գործող շահույթ չհետապնդող ջրօգտագործող ընկերությունների գործունեության ընթացքում արձանագրված չարաշահումների դեպքերի արդիվ հարուցված քրեական գործերը։ Պարզվել է, որ տարիներ շարունակ ՋՕՆ-ների մասնակցությամբ ձևավորվել և գործել են չարաշահումների կոռուպցիոն սխեմաներ։ Արձանագրված չարաշահումների վերաբերյալ 2018-19 թվականների ընթացքում հարուցվել է 11 քրեական գործ, 2016-18 թվականների ընթացքում մի քանի ՋՕՆ-ների օրեններ խախտել են բաժանորդների հետ կնքված ջրամատակարարման ծառայություններ մատուցելու վերաբերյալ պայմանագրերի ելակետային պահանջները, այնուհետև արհեստական եղանակով գոյացած ջրօգտագործողների պարտքերը մարելու և կարգտահարումների հետևանքով առաջացած վնասները վերականգնելու համար 2016-17 թվականների բյուջեից սուբսիդավորված ընկերությունների հաշվեկշռին մուտքագրված ֆինանսական միջոցները հաշվապահորեն ձևակերպել են որպես բաժանորդների անվամբ կուտակված պարտքի մարում, և նույն ժամանակ նրանք վարձակալության և տարաբնույթ ծառայությունների ձեռք բերման վերաբերյալ ձևական պայմանագրեր են կնքել։ Այս չարաշահումների դեպքերով նախաքննության ընթացքում կատարված նախնական հաշվարկով պատճառված վնասը կազմել է 2 միլիարդ 857 միլիոն դրամ։ Քրեական գործերով նախաքննությունը շարունակվում է։ Ազգային անվտանգության ծառայության Կումայրիի բաժնի ձեռնարկած գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են իհայտ եկել Գյումրու քաղաքապետարանի աշխատակիցների կողմից ապօրինի շինարարությունը չարձանագրելու դիմաց կաշառք վերցնելու և դրան օժանդակելու վերաբերյալ։ Պարզվել է, որ Գյումրու համայնքապետարանի աշխատակազմի բաժնի պետ Մ.Ա.Ն. քաղաքի շենքերից մեկի բնակարանում ապօրինի շինարարություն կատարելու հանգամանքը պարզելուց հետո իրավախախտումը չարձանագրելու պատրվակով բնակարանի սեփականատիրոջից պահանջել ու Գյումրու համայնքապետարանի նույն բաժնի աշխատակ Ակից ՍՂ-ի օժանդակությամբ 2019 թվականի մարտի 24-ին ստացել է զգալի չափերի կաշառք, Մ.Ա.Ն. և ՍՂ-ն ձերբակալվել են։ Պետական վերահսկողական ծառայության կողմից ոստիկանությունում իրականացված ուսումնասիրությունների արդյունքում հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ է արուցվել, հայտնել է ՀԿՑ մամուլի խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Քրեական գործը արուցվել է պաշտոնայական լիազորությունների չարաշահման և ձեռնարկատիրական գործունեության նապորինի մասնակցելու հատկանիշներով։ Նախաքննությունն իրականացվում է հատուկ քնչական ծառայությունում։ Հիշեցնենք, մայիսի 7-ից ՊՎՑ-ն ուսումնասիրություն է իրականացրել ոստիկանությունում կապված տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշերի գնման գործընթացների հետ։ ՊՎՑ պետի պաշտոնակատար Արգիշտի Քյարամյանը հայտարարել էր, որ ուսումնասիրելով պետ համարանիշների ձեռքբերման գործընթացը, ծառայությունն արձանագրել է, որ 2008-ից սկսած խախտվել է գնումների մասին օրենքը։ Ոստիկանությունը ստուգումներ է իրականացրել մայրաքաղաքի Նորաբաց այգու բրոնզաձույլ արձանի վնասման դեպքի արդիվ։ Ուսումնասիրվել են տարածքի տեսախցիկների տեսագրությունները, ստուգվել է գույքի դիտավորյալ վնասում առկա է թե ոչ։ Այգու տեխնիկական սպասարկող աշխատակիցը նշել է, որ այգու մենեջերն իրեն տեղեկացրել է, որ վնասվել էր արձանի թևը։ Նրանք արձանը տեղափոխել են վերականգնելու։ Տեսագրության ուսումնասիրության պարզվել է, որ պարբերաբար երեխաներ են խաղացել արձանի մոտ, բարձրացել վրան և հնարավոր է թևը կարող է վնասված լինել խաղացող երեխաների պատահական դիպչում։ Չելու հետևանքով արձանի մոտ խաղացող երեխաներին արձանագրել է նաև տարածքի տեսախցիկը, նրանց կողմից արձանը վնասելու դիտավորություն չի եղել։ Հակոբ Գևորքյան, Էպիկենտրոն։